հին հունաստանի լեգենդներն ու առասպելները։ Տրոյական շարք։ Ագամեմնոնը փորձում է հաշտվել Աքիլեսի հետ։ Ագամեմնոնը տրոյացիների հաղթանակից վշտահար մունետիկներ ուղարկեց առաջնորդներին խորհրդի կանչելու։ Հավաքվեցին առաջնորդները, և Ագամեմնոնը վշտացած սկսեց պատմել, որ այժմ արդեն ստիպված են Տրոյայից Հունաստան փախչել, որովհետև ըստ երևույթին այդպես է հաճելի Զևսին։ Բայց Դիոմեդեսը ցասումնալից խոսքով առարկեց Ագամեմնոնին և ասաց, որ եթե նա ուզում է, կարող է մենակ հեռանալ Տրոյայից, իսկ մնացած առաջնորդները կմնան կմարտնչեն այնքան, մինչև որ նվաճեն Տրոյան։ Նեստորը ևս խորհուրդ չտվեց փախչել։ Ծերունին Ագամեմնոնին խորհուրդ տվեց խնջույք սարքել և այնտեղ քննության առնել իրենց անելիքը, իսկ ճամբարը հսկելու համար պահակներ նշանակել։ Կատարեց Ագամեմնոնը Նեստորի խորհուրդը։ 700 պատանի, 7 առաջնորդի գլխավորությամբ գնացին հույների ճամբարը պահպանելու։ Մյուս առաջնորդները մնացին Ագամեմնոնի վրանում։ Գերուխումի ժամանակ Նեստորը Ագամեմնոնին խորհուրդ տվեց հաշտվել Աքիլեսի հետ։ Ականջ դրեց Ագամեմնոնը Նեստորին։ Նա առաջնորդներին հայտարարեց, թե մեծահարուստ ընծաներ կտա Աքիլեսին, կվերադարձնի Բրիսեիսին, իսկ երբ հաղթանակով հայրենիք վերադառնան, Աքիլեսին կնության կտա իր դստրերից մեկին և իբրև օժիտ բազում հարուստ քաղաքներ։ Հավանություն տվին առաջնորդները Ագամեմնոնի վճռին և որոշեցին բանակցությունների համար Աքիլեսի վրանն ուղարկել Այաքս Տելամոնիդին, Բոդիսևսին և Փենիքսին և նրանց հետ Էվրիբատես և Գոտիս մունետիկներին։ Այդ հերոսներն առանձնապես սիրելի էին Աքիլեսին։ Շատ հանձնարարություններ տվեց Նեստորն այդ դեսպաններին։ Երբ Ագամեմնոնի դեսպանները եկան Աքիլեսի մոտ, այդ միջոցին նա քնար էր նվագում և հերոսների փառքը գովերգում։ Աքիլեսի մոտ նստած էր նրա ընկերը, Պատրոկլեսը։ Սիրալիր ընդունելություն ցույց տվեց հերոսներին Աքիլեսը և ճոխ հացկերույթ տվեց նրանց։ Երբ բոլորը կշտացան, Ոդիսևսը դիմեց Պելևսի որդուն և սկսեց համոզել նրան, որ հաշտվի Ագամեմնոնի հետ։ Պատմեց Ոդիսևսը, թե ինչպես են ճնշում հույներին տրոյացիները Հեկտորի գլխավորությամբ, թվեց Ոդիսևսը և այն ընծաները, որ խոստացել էր Ագամեմնոն ի նշան հաշտության։ Ոդիսևսը հիշեցրեց Աքիլեսին, թե արշավանքի ճամփելիս ինչպես էր խրատում որդուն Պելևսը, ինչպես խորհուրդ էր տալիս խուսափել գշտություններից։ Բայց Աքիլեսը հրաժարվեց հաշտություն կնքել Միկենեի արքայի հետ։ Նա չէր կարող մոռանալ Ագամեմնոնի հասցրած վիրավորանքը։ Աքիլեսն ասաց, որ կհրաժարվեր հաշտվել Ագամեմնոնի հետ նույնիսկ այն դեպքում, երբ նա խոստանար եգիպտական Թեբեի հարստության հավասար ընծաներ տալ իրեն։ Անդրդվելի էր Աքիլեսը։ Նա նույնիսկ սպառնում էր դեպի Պտիոտիս նավել։ Բայց Փենիքսը, որ ծանր վիշտ էր ապրում հույների ճակատագրի համար, շարունակեց համոզել, որ հաշտվի Աքիլեսը։ Նա աղաչեց չվարվել այնպես, ինչպես վարվել էր մի ժամանակ Մելեագրոսը, երբ կուրետները և
Էտոլիացիները մարտնչում էին իրար դեմ, բայց պատասխան չտվեց Փենիքսին Աքիլեսը։ Այդ ժամանակ Այաքս Տելամոնիդը դիմեց Ոդիսևսին, առաջարկ անելով իսկույն թողնել Աքիլեսի վրանը և գնալ հայտնել առաջնորդներին Աքիլեսի պատասխանը։ Աքիլեսին համոզելու մի վերջին փորձ արեց Այաքսը։ Կրկին անդրդվելի մնաց Աքիլեսը և ասաց միայն, թե Հեկտորի դեմ կմարտնչի այն ժամանակ միայն, երբ հույների նավերը հրոջ ճարակ անելուց հետո նա կհասնի իր նավերին ու վրանին ևս։ Ախոս հեռացան հերոսները, իսկ Փենիքսը մնաց Աքիլեսի մոտ։ Ագամեմնոնի մոտ վերադարձան Այաքսն ու Ոդիսևսը և հայտնեցին առաջնորդներին, թե ինչ պատասխան տվեց Աքիլեսը։ Խորին լռության մեջ մինչև վերջը լսեցին առաջնորդները։ Վերջապես հերոս Դիոմեդեսը խորուրդ տվեց հանգիստ թողնել Աքիլեսին, որովհետև իր խոստացած ընծաներով Ագամեմնոնն ավելի է գրգռել նրա հպարտությունը։ Դիոմեդեսն առաջարկեց գինիներով և ուտելիքներով կշտապին հագենալ և պարկել քնելու, որ վաղվա օրը նորից սկսեն արյունահեղ մարտը։ Ոդիսևսն ու Դիոմեդեսը գնում են լրտեսելու տրոյացիների ճամբարը, Ռեսոսի նժույգները։ Խոր քնի մեջ ընկղվեց հունական ողջ ճամբարը։ Ագամեմնոնը միայն չէր քնած, ծանր հառաչում էր նա իր մահճում, բազում մռայլ մտքեր տանջում էին արքային։ Երբ նայում էր տրոյացիների ճամբարի շուրջը վառվող խարույկների կողմը, զարմանում էր, որ այնտեղից լսվում էին սրնգի նվագ ու զվարթ ձայններ, իսկ երբ նայում էր հունական ճամբարին, վշտաբեկ իր մազերն էր փետում և ցավով ճմլվում էր նրա սիրտը։ Վերջապես վեր կացավ մահճից Ատրևսի որդին, հագնվեց, վրան գցեց առյուծի մորթին, ձեռքն առավ նիզակը և գնաց Նեստորին փնտրելու։ Ուզում էր խորուր տանել Պիլոսի արքայի հետ, թե ինչպես հույների կործանման առաջն առնեն։ Մենելաոսին հանդիպեց Ագամեմնոնը։ Քունը հեռու էր փախել Մենելաոսի աչքից ևս, նրան էլ մեծապես հուզում էր չարաղետ ճակատագիրը, այն մարդկանց, ովքեր հանուն իրեն Մենելաոսի եկել էին Տրոեի պայիսների տակ կռվելու։ Եղբայրները վճռեցին խորհրդի հավաքել առաջնորդներին։ Մենելաոսը գնաց հերոսներին կանչելու, իսկ Ագամեմնոնը Նեստորի մոտ։ Նեստորի ականջին հասավ մոտեցող Ագամեմնոնի քայլերի ձայնը, և գիշերվա խավարի մեջ ճանաչելով նրան, Նեստորը ձայնեց, որ զգուշանա և ծածուկ մոտ չգա իրեն։ Իր անունը տվեց Ագամեմնոնը, մոտեցավ Նեստորին, պատմեց իրեն տանջող մտքերի մասին և խնդրեց միասին խորհրդի գնալ։ Իսկույն վեր ելավ տեղից Նեստորը և Ագամեմնոնի հետ միասին գնացին հերոսներին հավաքելու։ Կանչեցին Ոդիսևսին, ապա և Դիոմեդեսին, որ քնել էր վահանը գլխի տակ դրած, և նիզակը կողքին, գետնի մեջ գամած։ Հերոսներին հավաքեցին նրանք և գնացին պահակների մոտ, որոնք աչալուրջ հսկում էին։ Պահակախումբը նստել էր հայացքը գիշերվա խավարին հառած, ականջները ձայնի, թե չեն հարձակվում տրոյացիներն արդյոք։
Առաջնորդներն անցան խորփոսի այն կողմը և նստեցին ճամբարի շուրջը ձգվող պարսպի առջև փռված դաշտում։ Այդ ժամանակ Նեստորն առաջարկեց լրտեսներ ուղարկել տրոյական ճամբարը, իմանալու թե ինչ են վճռել տրոյացիները, բերստին հարցակվել հույների վրա, թե վերադառնալ քաղաք։ Անմիջապես հանձն առավ այդ վտանգավոր գործը Դիոմեդեսը և առաջարկեց հերոսներից մեկն ու մեկին գնալ իր հետ։ Շատ հերոսներ համաձայնեցին գնալ Դիոմեդեսի հետ։ Ագամեմնոնն առաջարկեց, որ Դիոմեդեսն իր ընտրի իր համար ում կամենում է։ Դիոմեդեսն ընտրեց Ոդիսևսին, Աթենաս Պալասի սիրելիին։ Համոզված էր նա, որ բոցավար կրակի միջից նույնիսկ անվնաս կվերադառնան նրանք, այնքան խորամանկ ու հնարամիտն էր Ոդիսևս։ Զինավարվեցին Դիոմեդեսն ու Ոդիսևսը։ Զենքեր տվին նրանց հավաքված առաջնորդները, որովհետև նրանք անզեն էին եկել խորհրդի։ Նույն գիշերը, երբ հույները լրտեսներ էին ուղարկում տրոյացիների ճամբարը, տրոյացիները ևս լրտես ուղարկեցին իմանալու, թե լավ է պահպանված արդյոք հունական ճամբարը։ Հանձն առավ լրտեսելու գնալ Դոլոնը, Էվմեդասի որդին, որ հրճակված էր իր արագավազությամբ։ Նա վճռեց գաղտագողի մոտենալ հունական նավերին և ականջ դնել, թե ինչ են խոսում առաջնորդները խորհրդում։ Զենքերն առավ Դոլոնը, վրան գցեց Գայլենին և գնաց դեպի հույների բանակատեղին։ Շուտով նկատեցին Դոլոնին Դիոմեդեսն ու Ոդիսևսը։ Նրանք պարկեցին գետնին և թույլ տվին, որ անցնի իրենց կողքով, իսկ հետո ընկան հետևից, ինչպես նապաստակին կամ այծյամին հալածող շներ։ «Կաց», գոչեց Դիոմեդեսը, «թե չէ նիզակովս կշամփրեմ քեզ և չես ազատվի մահից»։ Դոլոնի վրա նետեց նիզակը Դիոմեդեսը, բայց այնպես, որ թրչի անցնի ուսի վրայով։ Վախեցավ Դոլոնը և սարսափից գույնը գցած մեխվեց տեղում։ Բռնեցին նրան Դիոմեդեսն ու Ոդիսևսը։ Սկսեց պաղատակին խնդրել Դոլոնը, որ խնայեն իրեն։ Հարցու փորձ արին Դոլոնին հերոսները, թե ինչու էր գնում դեպի հույների ճամբարը, ով է ուղարկել նրան և ինչպես են դասավորված ճամբարում տրոյացիներն ու նրանց դաշնակիցները։ Հուսալով, թե կխնայեն իրեն, ամեն ինչ պատմեց Դոլոնը։ Նա ցույց տվեց նաև, թե որտեղ են կանգնած վերջերս ժամանած թրակիացիներն իրենց արքա Հրեսոսի հետ, որ զարմանահրաշ ձիեր ու ոսկեղեն զրահներ ուներ։ Բայց չխնայեցին Դոլոնին Դիոմեդեսն ու Ոդիսևսը։ Դանակի մի հարվածով Դիոմեդեսը կտրեց նրա գլուխը։ Հանեցին հերոսները Դոլոնի սաղավարտը և Գայլենին, վերցրին զենքերը ևս։ Ոդիսևսն այնպես դրեց Դոլոնի զենքերը, որ ետ գնալից վերցնեն հետները, և երկու հերոսները ճանապարհ ընկան դեպի թրակիացիների ճամբարը։ Հերոսները կողունի մոտ գնացին այնտեղին, ուր իր մարտիկների մեջ, նժույգների կողքին պառկած էր Հրեսոս արքան։ Անպաշտպան ոչխարների ու այծերի հոտի վրա հարձակվող կատաղի առյուծի նման քնած թրակիացիների վրա նետվեց Դիոմեդեսը։ 12 թրակիացի ռազմիկ կոտորեց նա, իսկ Ոդիսևսը մի կողմ էր քաշում սպանվածների դիակները, որ ճանապարհ բացի ձիերի համար։ 13-րդը Հրեսոս արքան էր,
որին սպանեց Դիոմեդեսը։ Օդիսևսն արձակեց Հրեսոսի նժույգները և դուրս հանեց ճամբարից։ Դիոմեդեսն ուզում էր դուրս հանել երկանիվն ու ոսկեղեն զրահները ևս, բայց Աթենաս Պալլաս դիցուհին, որ հայտնվել էր Դիոմեդեսին, ասաց. «Խորհիր հույների ճամբարը վերադառնալու մասին, որդիդ դիդեպսի, ժամն է ետ դառնալու, այլապես փախուստի պիտի դիմես, եթե քեզ թշնամի երկնաբնակներից մեկը արթնացնի քնած տրոյացիներին»։ Լսեց դիցուհու խորհուրդը Դիոմեդեսը և թռավ Հրեսոսի նժույգներից մեկի մեջքին։ Օդիսևսն էլ թռավ մյուսի վրա և սրընթաց արշավեցին դեպի հունական ճամբարը։ Ապոլոն աստվածը տեսավ, թե ինչպես օգնեց Աթենաս Պալասը Դիոմեդեսին և Օդիսևսին։ Սուրաց նա դեպի տրոյացիների ճամբարը և արթնացրեց հերոս Հիպոկոնին, Հրեոսի եղբորորդուն։ Ոտքի թռավ Հիպոկոնը անկողնուց և տեսավ, որ չկան նժույգները։ Նա ձայն տվեց Հրեսոսին, բայց ոչ ոք պատասխան չտվեց։ Տագնավ ընկավ տրոյացիների ճամբարը։ Հավաքվածները սարսափահար նայում էին Դիոմեդեսի և Ոդիսևսի արածին, իսկ նրանք, ճանապարհին հափշտակելով դոլոնի զենքերը, վերադարձան այնտեղ, ուր նրանց սպասում էին հույն առաջնորդները։ Ոդիսևսը պատմեց, թե ինչպես են բռնել դոլոնին, ինչպես է Դիոմեդեսն սպանել Հրեսոս արքային և 12 թրակիական հռչակավոր հերոսների և թե ինչպես են հափշտակել նժույգները։ Փառաբանեցին Դիոմեդես և Ոդիսևս հերոսներին, ցնցացին բոլոր հույները, երբ իմացան նրանց սխրագործության մասին։ Հրեսոսի նժույգները կապեցին Դիոմեդեսի վրանի մոտ, իսկ դոլոնի զենքերը Ոդիսևսը տարավ իր նավը։ Ճակատամարտ հունական ճամբարի մոտ։ Դեռ նոր էր արևելքը շառագունել ծակող այն գաբացի լույսով, երբ Զևսը թշնամության աստվածուհուն հույների ճամբարն ուղարկեց։ Կանգնեց աստվածուհին Ոդիսևսի հսկայական նավի վրա և բարձրաձայն ու սոսկալի գոչմամբ բոլոր զորականներին մարտնչելու անզուս ցանկությամբ դողորեց։ Բարձրաձայն մարտի հրահրեց հերոսներին Ագամեմնոն արքան ևս, որ հագել էր իր շքեղաշուկ զրահները և ճոճում էր հսկայական նիզակը։ Հետիոտն մարտի նետվեցին հույն հերոսները, քաջաբար դիմագրավում էին տրոյացիները, բայց իր սխրագործություններով նրանց բոլորին գերազանցում էր Հեկտորը։ Կատաղած գայլերի նման այս ու այն կողմ էին սուրում զորականները ռազմիդաշտում։ Թշնամության աստվածուհին զվարճանում էր նայելով արյունահեղ մարտին։ Իսկ աստվածները հեռացել էին մարտից և հավաքվել պայծառ Օլիմպոսի իրենց ապարանքներում և տրտնջում էին, որ Զևսն օգնում է տրոյացիներին։ Զևսը, սակայն, հրճվանքով էր նայում ճակատամարտին, այդ մարտում առավել մոլեգնած կռվում էր Ագամեմնոնը, շատ հերոսների դիտապաս տապալեց նա իր ծանրագին նիզակով, սպանեց նաև Պրիամոսի 2 որդիներին, Իսոսին և Անտիփոսին։ Միասին, մի երկանվի վրա կանգնած մարտնչում էին նրանք թշնամու դեմ։ Վաղուց չէ, ինչ Ագամեմնոնը տեսել էր նրանց հունական ճամբարում, ուր բերել էր նրանց Աքիլեսը, բռնելով Իդա լեռան լանջերին։ Օգնության չհասան տրոյացիները Պրիամոսի որդիներին և զոհվեցին նրանք։ Անտիմաքոսի 2 զավակներին էլ սպանեց Ագամեմնոնը,
զուր էին աղաչում նրանք Միկենեի արքային խնայել իրենց։ Ագամեմնոնը վրեժխնդիր եղավ նրանց հորից, քանի որ Պարիսից կաշառված նա խորհուրդ էր տվել սպանել Մենելաուսին, որն իբրև դեսպան Տրոյա էր գնացել։ Նրան սպանելուց հետո Ագամեմնոնը մխրճվեց ճակատամարտի ամենաեռուն տեղը, նման այն կրակին, որ լափում է անտառը և ծառերը խորտակում բոցերեն հողմով, այնպես էլ Ատրևսի որդին էր մեկը մյուսի հետևից խորտակում տրոյական հերոսներին։ Ռազմիդաշտում որոտաձայն դղրդոցով սլանում էին երկանիվները, որտեղից Ագամեմնոնը ցած էր գլորում նրանց վրա կանգնած հերոսներին և անշնչացած ընկնում էին նրանք փոշեթաթավ։ Երերացին տրոյացիների շարքերը ու խուճապահար փախուստի մատնվեցին նրանք, բայց Սկեյան դարպասների մոտ կանգ առան կրկին։ Տեսավ տրոյացիների փախուստը ամպրոպային Զևսը և իրիս աստվածուհուն պատվիրեց Հեկտորի մոտ սլանալ և հայտնել, որ նա մարտի ելնի այն ժամանակ, երբ կտեսնի, որ Ագամեմնոնը վիրավոր է արդեն և որ Զևսը մեծագույն ուժ կտա նրան և նա մինչև նավերը կքշի հույներին։ Անհապաղ կատարեց իրիսը Զևսի հրամանը։ Ցած թռավ երկանվից Հեկտորը և խրախուսեց տրոյացիներին։ Մինչև այդ Ագամեմնոնը առաջվանման մեկը մյուսի հետևից կոտորում էր տրոյական հերոսներին, նա սպանեց Անտենորի որդուն, Իպիդամոնտոսին, Անտենորի ավակ որդին, Կոոնը, կամեցավ վրեժխնդիր լինել եղբոր համար։ Նա նիզակով վեր քաստրեց Ագամեմնոնի բասկին արմունկի մոտ, իսկ Միկենեի արքան սրի հարվածով կտրեց նրա գլուխը։ Անտենորի ավակ որդին էլ անշնչացած ընկավ եղբոր դիակի վրա։ Բայց այլևս անկարող էր մարտնչել Ագամեմնոնը, սոսկալի էր ցավում վերքը և նա թողեց ռազմիդաշտը։ Երբ տեսավ, որ Ագամեմնոնը հեռանում է իր երկամբով, Հեկտորը բարձրաձայն սկսեց խրախուսել ռազմիկներին և ինքը նետվեց մարտի մեջ։ Շատ հերոսների սպանեց նա, կործանում էր սպառնում հույներին, բայց Օդիսևսն օգնության կանչեց Դիոմեդեսին և երկու հերոսները զորեղ հարվածով ետ մղեցին տորացների բուրըն գրոհը։ Տեսնելով մոտեցող Հեկտորին, Դիոմեդեսը նետեց նիզակը, որ դիպավ Հեկտորի սաղավարտին։ Ապոլոն աստվածը թույլ չտվեց, որ նիզակը ջախջախի սաղավարտը, փրկեց Հեկտորին անխուսափելի մահից, բայց ուժգին հարվածից ուշակորույս վայր ընկավ Հեկտորը։ Մինչև Դիոմեդեսը զորաշարքերի միջով գնում էր նիզակը վերցնելու, ուշքի եկավ Հեկտորը և երկամբի վրա թռչելով հույս տվեց մահից։ Սոսկալի զայրույթը համակեց Դիոմեդեսին, նրան էլի չհաջողվեց սպանել Հեկտորին։ Ճոճեց նիզակը Դիոմեդեսը և մահացու հարված տվեց տրոյական հերոսներից մեկին։ Կռացավ Դիոմեդեսը, որ հանի սպանված հերոսի զրահները, տեսավ այդ Պարիսը և նետով վեր քաստրեց Դիոմեդեսին։ Ցնցում էր Պարիսը, Օդիսևսը պատսպարեց Դիոմեդեսին վահանով և դուրս քաշեց նետը վերքից, բայց կռվել այլևս չէր կարողնա և լքեց ռազմիդաշտը։ Այդ պահին Օդիսևսին շրջապատեցին տրոյացիները, ինչպես շներն են շրջապատում անտառից դուրս եկած առյուծին։ Կանգնել էր առյուծը և ահեղաբար ատամներն էր կապկապում։ Այդպես էլ Օդիսևսն էր կանգնել և նիզակով պաշտպանվում էր բրան խոյացող տրոյացիներից։
Տրոյացի շատ հերոսներ այստեղ մահ գտան Բոդիսեփսի նիզակից։ Խոցեց նա Քարոպին, Սոքոս արքայի եղբորը։ Եղբոր վրեժը լուծելու համար նիզակով հարվածեց նա Բոդիսեփսի վահանին։ Թափ անցավ նիզակը վահանից և վեր կտվեց Բոդիսեփսի կողին։ Բայց վիրավորել Բոդիսեփսը փախուստի մատնեց Սոքոսին և հենց փախչելիս էլ նիզակով հարվածեց թիկունքին ու սպանեց նրան։ Ապա Բոդիսեփսն իր վերքից դուրս քաշեց նիզակը, հորդեց վերքից տակ արյունը։ Տրոյացիները տեսան, որ Բոդիսեփսը վիրավոր է, հարցակվեցին նրա վրա։ Բարձրաձայն օգնության կանչեց Իթակեի արքան, նրան օգնության շտապեց Այաքս, Տելամոնիդը և իր աշտարականման հսկա վահանով պատսպարեց Բոդիսեփսին։ Դուրս հանեց ճակատամարտի ամենաեռուն տեղից և տարավ դեպի երկանիվը։ Բոդիսեփսն էլ լքեց մարդը։ Այժմ մարտին նետվեց Այաքսը և իր նիզակով սկսեց շամփրել տրոյացիներին։ Այդ ժամանակ Պարիսը նետով վեր հասցրեց Մաքաոն հերոսի աչուսին։ Իդեմենոսի խնդրանոք Նեստորը վիրավորին հույների ճամբարը տարավ։ Հեկտորի կառավար Կեբրիոնը տեսավ, թե ինչպես է Այաքսը նեղում տրոյական զորքին և հայտնեց Հեկտորին։ Հեկտորը այնտեղ սուրաց օգնության, իսկ Զևսը երկյուղ ներշնչեց Այաքսին։ Իր հսկայական վահանուսին առած քայլ առ քայլ նահանջում էր Այաքսը։ Նա ետ էր քաշվում առյուծի նման, որին հետապնդում են շներն ու անվեհեր հովիվները։ Դանդաղակայլ նահանջում էր նա և ստեպ-ստեպ կանգ առնելով ու վահանով պատսպարվելով կասեցնում էր իրեն նեղող տրոյացիներին։ Տեսավ նահանջող Այաքսին հերոս Էվրիպիլոսը և փութաց օգնության, բայց նրան էլ Պարիսը վիրավորեց նետով և Էվրիպիլոսն էլ ստիպված եղավ լքել ռազմիդաշտը։ Իսկ Այաքսին օգնության շտապեցին հույները և նրանց օգնությամբ անբնաս նահանջեց Տելամոնի որդին։ Ճամբարում նավախելին կանգնած Աքիլեսը հետևում էր ճակատամարտին։ Երբ տեսավ, որ Նեստորը մի վիրավոր հերոս է բերում, Աքիլեսը կանչեց իր ընկերոջը, Պատրոկլեսին, խնդրեց, որ գնա Նեստորի մոտ և իմանա, թե Մաքաոնը չէ արդյոք վիրավորը։ Դեպի Նեստորի վրանը փութաց Աքիլեսի ընկերը։ Իրոք, որ Պատրոկլեսն այնտեղ տեսավ վիրավոր Մաքաոնին, որի համար ըմպելիք էին պատրաստում։ Երբ Պատրոկլեսին տեսավ Պիլոսի արքան, խնդրեց նստել իր հետ, բայց նա մերժեց, որովհետև շտապում էր ետ գնալ ընկերոջ մոտ։ Նեստորը Պատրոկլեսին պատմեց, թե տրոյացիներն ինչպես են նեղում հույներին, թե հերոսներից ով է վիրավոր, և խնդրեց, որ օգնի հույներին։ Նա խորհուրդ տվեց Պատրոկլեսին Աքիլեսին խնդրել, որ թույլ տա իրեն զինավարվել Աքիլեսի զրահներով և մարտի տանել Միրմիդոնցիների։ Գուցեև տրոյացիները Պատրոկլեսին Աքիլեսի տեղ ընդունեն, դադարեցնեն ճակատամարտը և այն ժամանակ հույները հանգիստ կառնեն դժվարին մարտերից։ Համաձայնեց Պատրոկլեսը և վերադարձավ Աքիլեսի մոտ, հաստատապես վճռված, որ խնդրի ընկերոջը թույլ տալ մարտի դուրս գալ։ Ճանապարհին Պատրոկլեսը հանդիպեց նետը կողի մեջ խրված վիրավոր Էվրիպիլոսին։
Տարապում էր ցավից հերոսը և վերքից արյուն էր հոսում։ Խղճաց հերոսին Պատրոկլեսը։ Նա օգնեց Էվրիպիլոսին իր նավը հասնել։ Հանեց նետը վերքից և բուժախոտ դրեց վրան։ Էվրիպիլոսն էլ պատմեց Պատրոկլեսին, թե ինչպես են ճնշում տրոյացիները հույներին։ Առաջվա պես շարունակվում էր ահեղագոր մարտը։ Հույներին այլևս պաշտպանել չէր կարող պատվարն ու խորփոսը, բայց տրոյացիները չէին կարողանում անցնել փոսի վրայով և գրավել պատը, որի հետև ապաստանել էին հույները։ Հեկտորն ուզում էր երկամվով անցնել փոսի վրայով, բայց ձիերը չգնացին, նետվեցին մի կողմ։ Այդ ժամանակ հերոս Պոլիդամանթոսի խորհրդով տրոյացիները բաժանվեցին 5 մետ ջոկատի և իրենց առաջնորդների գլխավորությամբ հրոսեցին հունական ճամբարի վրա։ Երկանիվները թողած փոսի մոտ հետիոտն մարտնչում էին տրոյացիների առաջնորդները։ Միայն հերոս Ասիոսը չթողեց երկանիվը։ Նա կամենում էր փախչող հույներին հետապնդել իր ջոկատով և նրանց հետևից ճամբար ներխուժել և գրոհել ուղակի հունական նավերի վրա։ Բայց պարսպի մոտ Ասիոսի գրոհը ետ էին մղում 2 հերոսներ՝ Լապիթներ, Պոլիպետեսն և Լեոնթևսը։ 2 հզոր կաղնիների ման կանգնել էին նրանք պարսպի մոտ դարպասների առաջ։ Խիզախաբար կռվում էին Լապիթները, ետ մղում գրոհողներին, իսկ պարսպի վրայից հսկայական քարերի կարկուտ և նետերի տարապ էր տեղում թշնամու վրա։ Լապիթները ետ մղեցին Ասիոսին և տրոյացի շատ հերոսներ սպանեցին։ Բայց արդեն մի նոր ջոկատ էր մոտենում դարպասներին Հեկտորի և Պոլիդամանթոսի գլխավորությամբ, և այդ ժամանակ Զևսն ուղարկեց մեծ կանխանշան։ Հանկարծ տրոյացիների գլխավերևում հայտնվեց մի արծիվ։ Նա իր ճիրանների մեջ բռնել էր մի օձ։ Օձը գալարվեց և խայթեց արծվի կուրծքը։ Ծղրտաց արծիվը բարձրաձայն և բաց թողեց ճանկերից օձը, որ ընկավ տրոյական շարքերի մեջ։ Այդ կանխանշանը տեսնելուն պես Պոլիդամանթոսը խորհուրդ տվեց Հեկտորին դադարեցնել մարդը, հունական ճամբարը գրավելու ջանք չանել։ Բայց Հեկտորը չլսեց Պոլիդամանթոսին և իր ջոկատով դեպի Պարիսը շարժվեց։ Աղեհատղորդ փոթորիկ բարձրացրեց ամպրոպային Զևսը։ Հողմը սուրում էր հունական նավերի միջև։ Ուշադրություն չդարձնելով փոթորկին, հույները քաջաբար պաշտպանում էին Պարիսպը։ Տրոյացիները պոկում էին Պարսպի ատամները և թուլացնում գերանները, որպեսզի տապալեն այդ գերանների վրա հենվող աշտարակները։ Քարերով, նետերով ու նիզակներով դիմավորեցին հույները գրոհողներին։ 2 Այաքսները հաստատական պաշտպանվելու կոչ էին անում հույներին։ Վահանով պատսպարված 2 նիզակ ձեռքներին մոտ գնաց դարպասին հուշկու Սարպեդոնը և իրեն օգնելու կանչեց լիկիական հերոս Գլավքոսին։ Դարպասը պաշտպանում էր Մենեսթևսը։ Նա մարդ ուարկեց Այաքսներին օգնության կանչելու։ Մենեսթևսին օգնության շտապեցին Այաքս Տելամոնիդը, եղբայրը Տևկրոսը և Պանդիոն։ Հսկական քարի զորավոր հարվածով Այաքսը տապալեց Պարիսպը մագլցող Էպիկլոսին։ Տևկրոսը նետահարեց Գլավքոսին, բայց Սարպեդոնը չէր նահանջում։ Նրան հաջողվեց նույնիսկ պարսպի մի մասը քանդել, բայց Այաքսը և Տևկրոսը ետ մղեցին նրան նորից հրոսելու խրախույս կարդաց
Սապերդոնը իր լիկիացիներին։ Կրկին դեպի Փարիզ պնետվեցին նրանք, բայց հույները թույլ չտվին նվաճել այն։ Լիկիացիները չկարողացան նվաճել Փարիզը։ Հույները ևս չկարողացան ետ մղել նրանց։ Ոչ լիկիացիները, ոչ էլ հույները չկարողացան առաջնություն նվաճել մարդուն։ Առաջինը հունական ճամբար խուժեց մեծազոր Հեկտորը։ Նա գետնից պոկեց մի քար, որ երկու տղամարդ դժվարությամբ վեր կհանեին լծակներով, և տարավ բերեց ու խփեց դարպասին։ Հարվածի ուժին չդիմացան ոչ դարպասները, ոչ էլ հսկայական սողնակը։ Ճռնճացին դարպասները և փշուր-փշուր եղան։ Հեկտորը ճամբար ներխուժեց։ Զայրույթի հերով բոցկլտում էին նրա աչքերը։ Նրա հետևից խուժեցին տրոյացիները ևս։ Գրոհով նվաճված էր Փարիզը։ Խուճապահար փախուստի մատնվեցին հույները և վազեցին դեպի նավերը։ Իրարանցում ուշփոտ սկսվեց ճամբարում։ Ճակատամարտ նավերի մոտ։ Ճակատամարտ սկսվեց հենց նավերի մոտ։ Զևսն այլևս չէր հետևում արդին, որովհետև համոզված էր, որ աստվածներից ոչ ոք չի հանդգնի օգնել հույներին։ Այդ նկատելուն պես Պոսեյդոնը շուտապույտցած իջավ Թրակիայի լեռներից, որտեղից դիտում էր ճակատամարտը, և գնաց դեպի իր ապարանքը։ Զայրագնաց աստծո ոտքերի տակ սասանեցին լեռները, իսկ ապարանքը եկավ Պոսեյդոնը։ Ծովային նժույգները լծեց երկանվին և ալիքների վրայով սլացավ դեպի Տրոյա։ Կատաղորեն թրչում էին նժույգները, ծովի ալիքներից էլ վեր, և շուտով Տրոյայի մոտ հասցրին աստծուն։ Առափնյա ընդարձակ քարայրում թողեց Պոսեյդոնը երկանիվն ու նժույգները և ոսկե շղթայով կապեց ձիերի երեք ոտքերը։ Կալքասի կերպարանքն առած կանգնեց նա Այաքսների առաջ և մարտնչելու խրախույս կարդաց նրանց։ Գավազանը հպելով նրանց, աստվածը հսկայական ուժով լցրեց նրանց մարմնի անդամները։ Հասկացան Այաքսները, որ Կալքասի կերպարանքի տակ աստված է խոսում իրենց հետ, և ավելի խիզախաբար նետվեցին մարտի։ Անցավ Պոսեյդոնը հունական շարքերի միջով և քաջաբար կռվելու դրդեց նրանց։ Այաքսների շուրջը խմբվեցին ռազմիկների շարքերը և վահանի, սաղավարտի նիզակներն առաջ մեկնած սպասում էին հարձակում գործող տրոյացիներին։ Տրոյայի քաղաքացիների հետ միասին հարձակվում էր նաև Հեկտորը։ Ինչպես ժայռից պոկված մի քար, որ գահավիժում է լեռան գագաթից, ջարդ ու փշուր անելով ամեն ինչ իր ճանապարհին, քանի դեռ չի կանգնել ու անշարժացել հովտում, այդպես էլ Հեկտորն էր սլանում դեպի հունական շարասյունները նիզակն ու վահանը ձեռքին։ Կանգ առավ նա հունական շարքերի պատնեշի առաջ և տրոյացիներին խրախուսեց ճեղքել հունական զորաշարքերը։ Համար ճակատամարտ սկսվեց։ Շատ հույներ դիապաստ ընկան։ Ընկավ Պոսեյդոնի թոռը ևս, ամպի Բաքոսը։ Զայրույթով լցվեց Պոսեյդոնը։ Նա Իդոմենևս արքային իր թոռան վրեժը լուծելու միտք ներշնչեց։ Հակավ իր փայլուն զրահները Իդոմենևսը և Զևսի շանթի նման փայլատակելով մարտի նետվեց։ Իդոմենևսը հանդիպեց Մերիոնին, որի նիզակը հենց նոր էր կոտրվել Պիրամոսի որդու, Դեիփոբոսի վահանին հարվածելիս, և գնում էր մի նոր նիզակ բերելու։ Իդոմենևսը
նիզակ տվեց Մերիոնին և երկու հերոսները գնացին դեպի հույների ձախտևը։ Տրոյացիները տեսան մոտեցող Իդոմենևսին և հարցակվեցին վրան։ Իդոմենևսը նետվեց դեպի տրոյացիները և փախուստի մատնեց նրանց։ Տեսնելով, թե ինչպես են աճնշում տրոյացիներին, Պիրամոսի որդին, Դեիփոբոսը օգնության կանչեց Էնեասին։ Նրանք միասին հարցակվեցին Իդոմենևսի վրա, օգնության կանչելով Պարիսին և Ագենորին ևս։ Սոսկալի ջարդ սկսվեց Իդոմենևսի շուրջը, շատ հերոսներ շտապեցին օգնության հասնել նրան։ Ուշկու հարվածներից զնգում էին հերոսների կրծքերը պատող պղնձակուր զրահները։ Բարձրագոչ հեծեծանքով գետնաթավալ վայր էին ընկնում սպանվածները, իրենց արյամբ բոսոր ներկելով հողը։ Իսկ Հեկտորը մարտնչում էր այնտեղ, ուր երկու Այաքսները պաշտպանում էին նավերը։ Համառ կռիվ էին մղում նրանք կողքի նման նույն լուծը քաշող այն եզներին, որոնք ձգում են գութանը դաշտով և համերաշ քայլելով ակոսով խորախոր վարում են հողը։ Շատ հերոսներ էին մարտնչում Այաքսների շուրջը, իսկ նրանց թիկունքում աղեղներով և պարսատիկներով զինված Լոկրիսցիները նետերի տարապ էին թափում հարձակվողների վրա։ Քիչ էր մնում երերային տրոյացիների շարքերը, բայց Պոլիդամանթոս հերոսը Հեկտորին խորհուրդ տվեց օգնության կանչել քաջազոր հերոսներին և վճռել հարձակում գործել հունական նավերի վրա, թե ետ նահանջել։ Գնաց, որ կանչի հերոսներին Հեկտորը, բայց շատ-շատերին չգտավ, ոմանց դժգույն դիակներն ընկած էին հունական նավերի մոտ, ոմանք էլ, տառապելով վերքերի ցավից, հեռացել էին մարտադաշտից։ Միայն Պարիսն էր ետ մղում հույների գրոհները։ Հանդիմանեց Հեկտորը Պարիսին, բայց արդարացի չէր այդ հանդիմանությունը։ Քաջաբար կռվում էր Պարիսը, հանցանքը նրանը չէր, որ շատ հերոսներ վիրավորվել էին, իսկ ավելի շատ սպանվել։ Պարիսը Հեկտորին կոչեց նորից մարտի տանել տրոյացիներին։ Հողմի նման մարտի նետվեցին տրոյացիները, բայց այդ գրոհը չշփոթեց հույներին։ Տեսավ Հեկտորին Այաքս Տելամոնիդը և կոչեց էլ ավելի մոտենալ հունական զորականների շարքերին։ Այաքսի գլխավերևում ճախրեց մի արծիվ, և հրճվալից ճչացին հույները տեսնելով այդ կանխանշանը։ Բայց տրոյացիները Հեկտորի գլխավորությամբ ահեղագոչ աղաղակներով գրոհեցին հույների վրա։ Նույնպիսի աղաղակով պատասխանեցին հույները տրոյացիներին, և երկու բանակների գոչյունը մինչև երկինք հասավ։ Զորաբանակների այդ աղաղակը լսեց Նեստորը, որ Մաքաոնի հետ նստել էր իր վրանում։ Խլեց նա իր վահանն ու նիզակը և դուրս եկավ վրանից։ Ծերունին գնաց Ագամեմնոն արքայի մոտ։ Նա հանդիպեց Միկենեի արքային, Դիոմեդեսին և Ոդիսևսին, որոնք վիրավորված էին և քայլում էին իրենց նիզակներին հենվելով։ Նրանք ուզում էին դիտել ճակատամարտը։ Ցավով ճմլվեցին նրանց սրտերը, երբ տեսան, որ կռիվ է գնում արդեն նավերի մոտ։ Վիշտը պատեց նրանց, երբ խորտակված տեսան այն Պարիսպը, որ հույներին պիտի պաշտպաներ տրոյացիների հարձակումներից։ Չգիտեին նրանք, թե ինչպես օգնեն զորականներին, ինչ անեն կործանումից փրկվելու համար։
Ագամեմնոնը պատրաստ էր նավերը ջուրն իջեցնելու հրաման տալ, բայց Օդիսևսը ետ պահեց դրանից, որովհետև երկյուղ էր կրում, որ նավերը ջուրն իջեցնելու դեպքում հույներն ավելի շատ փախուստի, քան կռվելու մասին կմտածեն։ Իսկ Դիոմեդեսը խորհուրդ տվեց զինավառվել այդպես երևալ զորաբանակին և դրանով ոգեշնչել նրանց, բայց մարտին մասնակի չլինել, կրկին անգամ վերք չստանալու համար։ Այդ ժամանակ Հերա Աստվածուհին, տեսնելով հույների անհաջողությունները, վճռեց խորամանկությամբ օգնել նրանց։ Նա որոշեց քնի մեջ ընկղմել Զևսին և միջև քնած կլիներ Զևսը հաղթանակը տալ հույներին։ Օլիմպոսից սրընթաց սավառնեց Հերա Աստվածուհին դեպի Լեմնոս կղզին և այնտեղ գտավ քնի աստված Հիպնոսին։ Երկար համոզում էր նրան Հերան քնեցնել ամպրոպայի Զևսին, բայց մերժում էր Հիպնոսը, որովհետև երկյուղ էր կրում ցասումնալի Զևսից։ Վերջապես Հերան առավ Հիպնոսի համաձայնությունը։ Քնի աստծո հետ միասին Հերան սավառնեց դեպի Իդա լեռան գագաթը։ Զևսից ծածուկ, քաղցրադայլայլ թռչնի կերպարանք առած, Հիպնոսը թաքնվեց մի հսկայական եղևնու հետևում և խոր քնի մեջ ընկղմեց նրան։ Այնուհետև բարձրաբարձ Իդա լեռան գագաթից Հիպնոսը սուրաց երկրասասան Պոսեյդոնի մոտ և ասաց նրան, որ քնած է Զևսը։ Ուրախացավ Պոսեյդոնը և նոր ուժով իմարտ ոգեշնչեց հույներին։ Ագամեմնոնը, Դիոմեդեսն ու Օդիսևսը մոռացության տալով իրենց վերքերը անձամբ մարտական կարգով շարում էին հունական ռազմաբանակը։ Առաջ շարժվեց զորաբանակը Պոսեյդոնի գլխավորությամբ տրոյացիներին հանդիման։ Եր էր գալիս ծովը, ալիքները շառաչունով թավալվում էին մինչև հունական նավերն ու վրանները, և ծովի ալիքների նման տրոյացիների վրա էին գրոհում հույները։ Նորից սկիզբ առավ զարհուրելի մարտը։ Հեկտորը նիզակն արձակեց Այաքսի վրա, բայց վերք չհասցրեց այդ հարվածը։ Իսկ Այաքսը հսկայական քարով խփեց Հեկտորի կրծքին։ Ինչպես Զևսի շանթով ջարդված կաղնին է տապալվում, այդպես էլ Հեկտորը գետնաթավալ տապալվեց։ Վայր ընկավ ձեռքից նիզակը, հսկայական վահանը գետնին ճզմեց նրան։ Հեկտորի կողմը նետվեցին հույները, բայց տրոյացիները պաշտպանեցին Պրիամոսի որդուն և դուրս բերին մարտադաշտից։ Ուշակորույս Հեկտորին ցած դրին Քսանթոս գետի ափին և ջուր սրսկեցին դեմքին։ Հառաչեց Հեկտորը, բաց արեց աչքերը, մի քիչ վեր բարձրացավ և արյունը ժայթքեց նրա բերանից։ Կրկին մեջքի վրա տապալվեց Հեկտորը և նորից ուշքը կորցրեց։ Երբ տեսան, որ Հեկտորն ընկել է Այաքսի հարվածից, միահամուր գրոհ տվին հույները տրոյացիների վրա։ Ավելի կատաղությամբ բորբոքվեց մարտը։ Թե հույների և թե տրոյացիների կողմից շատ հերոսներ մահ գտան այս մարտում։ Խուճապահար փախուստի մատնվեցին տրոյացիները և կանգ առան այն ժամանակ միայն, երբ հայտնվեցին հունական ճամբարը շրջապատող պատնեշի այն կողմում։ Եվ այդ ժամանակ Իդայի լեռնագագաթին քնից արթնացավ Զևսը։ Տեսավ փախչող տրոյացիներին և Պոսեյդոնի գլխավորությամբ նրանց հետապնդող հույներին,
Եվ սոսկալի ցասմամբ լցվեց Զևսը։ Նա սկսեց նախատել Հերային և սպառնաց, որ կկապոտի նրան ոսկեղեն շղթայով և կախ կտա երկնի և երկրի միջև որպես պատիժ, որ նա Պոսեյդոնին համոզել է օգնել հույներին։ Բայց Հերան սոսկալի երդմամբ համոզեց Զևսին, որ իր խորհրդով չէ, որ Պոսեյդոնն օգնել է հույներին։ Արագաթռիչ մտքի նման դեպի Օլիմպոս սավառնեց Հերա աստվածուհին։ Այնտեղ խնջույքում Հերան համոզեց աստվածներին չնդիմանալ Զևսի կամքին։ Այնուհետև պատերազմի աստված Արեսին հայտնեց Հերան, որ Դիոփոսի հարվածից դիտապաստ ընկել է նրա որդին Ասկալոփոսը։ Հեծկլտաց Արեսը, զայրագնաց ոտքի ելավ նա և զինավառվելով պատրաստ էր դեպի ռազմիդաշտ նաճապարել որդու վրեժը լուծելու։ Բայց ետ պահեց նրան Աթենասը, հիշեցնելով Զևսի կամքը։ Կանչեց Հերան Ապոլոն աստծուն և աստվածների բամբեր Իրիսին և ասաց, որ Զևսը նրանց հրամայել է իր մոտ Իդայի լեռան գագաթը գնալ։ Երբ Իդա լեռան վրա հայտնվեցին Ապոլոն աստվածն ու Իրիսը, Զևսը Իրիսին հրամայեց թռչել Պոսեյդոնի մոտ և հախորդել Զևսի կամքը, լքել ճակատամարտը։ Միակ ընթարթում Պոսեյդոնի առաջ հայտնվեց Իրիսը և հաղորդեց Զևսի կամքը։ Չէր ուզում եղբոր կամքին հնազանդել Պոսեյդոնը։ Նա ասաց, թե ինքն էլ հավասարազոր իշխանություն ունի Զևսի հետ, թե Զևսը հրամայել կարող է իր որդիներին ու դուստրերին միայն, բայց ոչ երբեք իրեն։ Բայց ի վերջո հնազանդեց Պոսեյդոնը և հեռացավ ռազմադաշտից, սպառնալով Զևսին, որ եթե նա շարունակի խնայել Տրոյային, ապա հավերժական թշնամության սկիզբ կառնի իր և Մեծն Զևսի միջև։ Իսկ Ապոլոնին Զևսը պատվիրեց վերցնել իր վահանը և դրանով սարսափեցնել հույներին։ Պատվիրեց նաև վերականգնել Հեկտորի ուժերը։ Երբ Ապոլոնը բազեի նման ներքև սլացավ, Հեկտորն արդեն սկսում էր ուշքի գալ։ «Ելիր Հեկտոր», ասաց նրան Ապոլոնը, «ես Ապոլոն աստվածն եմ, որին Զևսը ուարկել է քեզ օգնելու. գնա զորաբանակդ և հրաման տուր հարձակվել հույների վրա, իսկ ես կքայլեմ տրոյացիների առջևից»։ Մեծազոր ուժով լցրեց Ապոլոնը Հեկտորի կուրծքը։ Նա վեր կացավ և գնաց դեպի տրոյացիները։ Թնծացին նրանք, երբ տեսան, որ անվնաս է Հեկտորը։ Զարմացան հույները, Հեկտորին տեսնելով թշնամիների շարքերում։ Թողին փախուստը տրոյացիները, կարքի եկան և նորից սկսեցին նեղել հույներին։ Ավելի ու ավելի արյունահեղ էր դառնում մարդը։ Քաջաբար ետ էին մղում հույները տրոյացիների ճնշումը, բայց մինչ այն պահը, քանի դեռ չէր ցնցվել Ապոլոնը Զևսի վահանը։ Երերացին այդ ժամանակ հույները, սարսափը տիրեց նրանց, մոռացան քաջության մասին և փախուստի մատնվեցին։ Տրոյացիները հետապնդում էին նրանց, իսկ Ապոլոնը հարթում էր նրանց ուղին նետված նիզակի տարածության չափով, լցնելով պարսպամերձ փոսը։ Նավերի մոտ միայն կանգ առան հույները,
սկսեցի իմ փրկություն աղերսել աստվածներից։ Զևսին աղերս էր կարդում ծերունի Նեստորը ևս. «Հիշիր, Զևս, այն զոհերը, որ հույները մատուցում էին քեզ, աղերսելով երջանիկ վերադարձ դեպի հայրենիք, հեռացրու կործանումը հույներից, ո Օլիմպացի, վերջնական հաղթանակ մի տա տրոյացիներին»։ Լսեց Զևսը Նեստորի աղերսը և դղրդաց որոտը երկնի կատարից, իսկ տրոյացիները այդ որոտն ընդունեցին իբրև բարեպահտե կանխանշան և նավակողից էլ վեր խոյացող ահեղագոր ալիքի նման գրող տվին հույների վրա։ Մարտը բորբոքվեց հենց նավերի մոտ, համառորեն մարտնչում էր Այաքսը, պաշտպանելով նավերը։ Այաքսի կողքին կանգնել էր նրա եղբայր Դևկրոսը և նետահարում էր տրոյական հերոսներին։ Երբ Դևկրոսը կամեցավ նետով խփել Հեկտորին ևս, Զևսը պաշտպանեց Պրիամոսի որդուն։ Վայր ընկավ աղեղը Դևկրոսի ձեռքից, կտրվեց աղեղնալարը և ցրիվ եկան նետերը։ Սոսկաց Դևկրոսը, նա կռահեց աստվածների կամքը։ Այաքսը եղբորը խորհուրդ տվեց թողնել աղեղը և կռվել նիզակով։ Գնալով ավելի ու ավելի կատաղի էր դառնում մարտը, արյունը առվի պես հոսում էր նավերի շուրջը։ Իրենց վահանները պղնձե պատնեշ արած հույները պաշտպանում էին նավերը։ Շատ սխրանքներ գործեցին հույն հերոսները, բայց առավել ուժգին էին հարձակվում տրոյացիները։ Թվում էր, թե մարտնչում է ոչ թե հոգնատանջ մի զորք, այլ թարմ, հենց նոր կռիվն սկսած մի զորաբանակ։ Հսկայական մահակզրքին Այաքսը նավից նավ էր թռչում ու ետ մղում տրոյացիներին։ Բարձրաձայն կանչելով նա իմ արդ էր հրահրում հերոսներին, իսկ Հեկտորը չվող թռչուններին զարկող արծվի նման հարվածում էր հույներին։ Արդեն Հեկտորը կարչել էր Պրոտեսիալոսի նավի նավախելից, բարձրաձայն կանչում էր տրոյացիներին և հրամայում իրեն տալ ջահը, որ հրկիզի նավը։ Չկարողացավ այդ ուժգին գրոհին դիմադրել ինքը մեծազոր Այաքս Տելամոնիդը։ Մեծ ճիքով էր ետ մղում տրոյացիներին նա իր նիզակով։ Տրոյացիները նետերի տարապ էին տեղում նրա վրա։ Վահանի ծանրությունից թմրել էր Այաքսի ձախ ձեռքը։ Հևում էր Այաքսը, քրտինքը առվի նման հոսում էր նրա մարմնից։ Սկսեց նահանջել նա։ Առաջ նետվեց Հեկտորը և սրի հարվածով ջարդեց Այաքսի նիզակի ծայրը։ Տեսնում էր Տելամոնիդը, որ Զևսի կամքով պիտի հրո ճարակ դառնան հունական նավերը, և իրոք տրոյացիները կրակ տվին Պրոտեսիալոսի նավը և բոցավառվեց հրով բռնված նավը։ Թվում էր, թե վրա է հասել բոլոր հույների կործանումը, բայց հենց այդ պահին օգնություն հասավ նրանց այնտեղից, որտեղից բնավ էլ հույս չունեին ստանալու։ Պատրոկլեսի սխրագործություններն ու մահը։ Երբ տրոյացիները հունական ճամբար խուժեցին, Պատրոկլեսը, որ այդ ժամանակ նստած էր վիրավոր Էվրիպիլոսի մոտ, սարսափահար վեր թռավ տեղից, բարձրաձայն աղաղակեց և փութաց դեպի Աքիլեսի վրանը։ Դառնաղի արտասուք թափելով Աքիլեսի մոտ եկավ Պատրոկլեսը։ Աքիլեսը հարցրեց նրան.
Ինչու ես լալիս, Պատրոկլես։ Պստիկ աղջկա նման, որ վազում էր մոր հետևից եւ խնդրում, որ գրկի իրեն։ Արդյոք վատ լուր չես առել Պտիոտիսից, թե լալիս ես իրենց նավերի մոտ ջարդվող հույների համար։ Ասա ինձ, ինչու ես վշտացած, մի թաքցնի ոչինչ։ Օ, որդիդ Պելեպսի, պատասխանեց Պատրոկլեսը, մեծ վիշտ է պատել հույների, նրանցից ամենակաջերը վիրավորված են, միթե դու չես օգնի հույների, եթե չես ուզում օգնել, ապա թույլ տուր ես գնամ քո Միրմիդոնցիների հետ միասին, տուր ինձ զրահներդ, գուցե ինձ Աքիլեսի տեղ ընդունեն տրոյացիները և վերջ տան պատերազմին, թարմ ուժերով մենք տրոյացիներին ետ կմղենք նավերից։ Այսպես պաղատագին խնդրում էր Պատրոկլեսն Աքիլեսին, չիմանալով, որ մահ է աղերսում իր համար։ Տեսնում էր Աքիլեսը, թե ինչ դժվար կացության մեջ են հույները, լսում էր, որ միայն Հեկտորի ձայն է հնչում։ Ուրեմն Հունաստանի մեծազոր հերոսներից ոչ մեկը չէր մասնակցում մարտին։ Աքիլեսը հույների կործանումը չէր ուզում։ Նա համաձայնեց տալ իր զենքն ու զրահը Պատրոկլեսին և թող տալ, որ մարտի դուրս գա տրոյացիների դեմ այն պայմանով միայն, եթե Տագնապը հնչի իր նավերի մոտ ևս։ Այդ դեպքում Պատրոկլեսը թող ետ մղի նրանց, թույլ չտա, որ այրեն նավերը։ Բայց Աքիլես նարկելեց Պատրոկլեսին Միրմիդոնցիներին տանել դեպի Տրոյայի պարիսպները, վախենում էր նա, թե կարող էր զոհվել իր սիրելի ընկերը։ Այսպես զրուցում էին ընկերները։ Հանկարծ Աքիլեսը տեսավ, թե ինչպես բոցավառվեց իր նավերից մեկը, որ կրակ էր տվել Հեկտորը։ Ցասմամբ լցված աղաղակեց նա. «Շտապիր, Պատրոկլես, տեսնում եմ, որ արդեն կրակը մոլեգնում է նավերի մեջ, զինավարվիր շուտով, ես ինքս կխմբեմ մեր Միդոնցիներին իմարդ»։ Արագությամբ զինավարվեց Աքիլեսի զենք ու զրահով Պատրոկլեսը, չվերցրեց նիզակը միայն, այդ նիզակով կրվել կարող էր Աքիլեսը միայն։ Նժույքները երկանվին լծեց նրա կառավար Ավտոմեդոնը, իսկ Աքիլեսը շարեց իր Միրմիդոնցիներին։ Եղջերվի վրա հարձակվող գիշատիչ գայլի նման նրանք ագահաբար մարտի էին ձգտում։ Ոգեշնչեց Աքիլեսն իր ռազմիկներին, մարտական սխրանքների կոչով նրանց, և պատվիրեց քաջաբար կրվել, որպեսի հասկանա Ագամեմնոն արքան, թե ինչ անխոհեմ քայլ է արել ինքը, վիրավորանք հասցնելով հունական հերոսներից ամենափառապանցին։ Բարձրագոչ աղաղակով մարտի նետվեցին Միրմիդոնցիները, և այդ ահավոր աղաղակը տարածվեց բովանդակ ճամբարում։ Տրոյացիները տեսան Աքիլեսի զրահներով զրահավորված Պատրոկլեսին և կարծեցին, թե դա ինքը Աքիլեսն է, որ մոռանալով Ագամեմնոնի հետ իր թշնամությունը, շտապում է հույներին օգնության։ Տրոյացիներից ամեն մեկն արդեն մտածում էր փախուստի մասին, իսկ Պատրոկլեսը նետվեց մարտի ամենաեռուն տեղը և սկսեց նիզակով շամփրել Պրոտեսիալոսի նավի մոտ կռվող տրոյացիներին։ Նահանջեցին սարսափահար տրոյացիները, բայց տրոյացիներն անմիջապես չթողին ճամբար։ Նրանք սկզբում միայն նավերից հեռացան, հույները հետապնդեցին տրոյացիներին և շատ տրոյական հերոսներ
դիապաստ ընկան։ Բայց չդիմացան ճամբարում դրվացիները։ Գազազած գայլերի նման նրանց դեմ հրոսեցին հույն հերոսները։ Փոսի վրայով դեպի դաշտ նետվեցին տրոացիները և շատ-շատերը զոհ գնացին։ Հերոս Այաքս Դելամոնիդն այրվում էր Հեկտորին սպանելու ցանկությամբ։ Հեկտորը տեսնում էր, որ հաղթանակը փախչում է տրոացիների ձեռքից, բայց դեռ չէր նահանջում։ Նա ամբողջ ուժով ուզում էր պահել տրոացիներին հետապնդող հույներին։ Վերջապես Հեկտորը ևս նահանջեց։ Ձիերը արագությամբ փոսի վրայով դեպի դաշտ տարան նրան։ Փախչող տրոացիներին հետապնդելու կոչ անելով հույներին, Պատրոկլեսը նժույգներին արագությամբ դեպի փոսը քշեց։ Թռան փոսի վրայով Պելևսի անմահ ձիերը, երկամբի հետ միասին և սլացան դաշտով։ Պատրոկլեսը փնտրում էր Հեկտորին, բայց նա իր երկամբով ազատել էր գլուխը։ Փոշին կանգնել էր դաշտի վրա, տրոական փախչող ռազմիկների ամբոխի վազքից։ Տրոացիներն շտապում էին թաքնվել Տրոյայի պարիսպների ներսում։ Բայց նահանջողների շատերի ճանապարը կտրեց Պատրոկլեսը։ Նա նրանց ետ էր քշում դեպի նավերը և շատերին խոցում էր հաստաբեստ նիզակով։ Տեսավ Սարպեդոնը, թե Պատրոկլեսի ձեռքից հերոսների ինչ բազմություն է կոտորվում, և կանգ առնելու կոչ արեց իր լիկիացիներին։ Սարպեդոնն ուզում էր մարտնչել Պատրոկլեսի հետ։ Ցած թռավ նա իր երկամվից և սպասեց Պատրոկլեսին։ Աքիլլեսի ընկերը ևս ցած իջավ երկամվից։ Բարձրադիր քարափի վրա, որսի համար կռնչոցով կռվող երկու ուրորների նման իրար վրա նետվեցին հերոսները։ Զևսը տեսավ այդ մենամարտը։ Խղճաց նա Սարպեդոնին, կամեցավ փրկել իր որդուն։ Հերան լսեց Զևսի ողբը, նա խորուր չտվեց փրկել որդուն։ Հիշեցրեց Զևսին, որ աստվածների շատերի որդիները կռվում են Տրոյայի պարիսպների տակ և նրանցից շատերն արդեն զոհվել են։ Եթե Զևսը փրկի Սարպեդոնին, ապա մյուս աստվածներն էլ կկամենան իրենց որդիներին փրկել։ Զևսը պիտի թույլ տա, որ Սարպեդոնը կործանվի Պատրոկլեսի ձեռքով, եթե այդ է վիճակվել նրան ճակատագիրը։ Լսեց Զևսը Հերայի խորհուրդը։ Նա արյունաշաղախ ցող ուարկեց տրոյական դաշտերը, դրանով պատիվ տալով որդուն, որ պիտի ընկներ Պատրոկլեսի ձեռքից։ Առաջինը Պատրոկլեսը նետեց իր նիզակը և սպանեց Սարպեդոնի հավատարիմ սպասավորին։ Սարպեդոնն էլ իր նիզակը նետեց, բայց չդիպավ Պատրոկլեսին։ Կողքից անցավ նիզակը և սպանեց Աքիլլեսի ընկերոջ երկամբին լծած նժույգներից մեկին։ Երկրորդ անգամ բախվեցին հերոսները։ Կրկին վրիպեց Սարպեդոնը, իսկ Պատրոկլեսը խոցեց Սարպեդոնի կուրծքը։ Արմատից կտրված կաղնու նման գետին տապալվեց լիկիական արքան։ Բարձր ձայնով գոչեց Սարպեդոնն իր ընկերոջը Գլավքոսին։ «Բարեկամս Գլավքոս, բորբոքիր լիկիացիներին, որ քաջաբար կռվեն իրենց արքա Սարպեդոնի համար, դու ինքդ էլ մարտնչիր ինձ համար. Հավերժական անարգանք կլինի քեզ համար, եթե հույները հանեն իմ զենքն ու զրահը»։ Մահվան մի վերջին հառաչ
դուրս թռավ Սարպեդոնի կրծքից և մահվան աստված Թանատոսը փակեց նրա աչքերը։ Վիշտը պատեց Գլավքոսին, երբ լսեց ընկերոջ ձայնը։ Մորմոքվում էր նա, որ չի կարող օգնել նրան, որովհետև ինքն էլ տարապում էր վերքից։ Դիմեց Աստծուն և աղերսեց ապաքինել իր վերքը։ Լսեց Գլավքոսի աղերսը Ապոլոնը և ապաքինեց նրա վերքը։ Հավաքեց Գլավքոսը Լիկիացիներին և Տրոյայի հերոսներին, Էնեասին, Ագենորին, Պոլիդամանթեփսին և իրեն սաղավարտափայլ Հեկտորին, որպեսի մարտնչեն Սարպեդոնի մարմնի համար։ Հավաքվեցին հերոսները և շտապեցին Գլավքոսին օգնության։ Հունական հերոսներին էլ կոչ արեց Պատրոկլեսը։ Առաջինը Այաքսները եկան։ Բորբոքվեց մարտը Սարպեդոնի մարմնի շուրջը, իսկ Զևսը խավարով պատեց որդու մարմինը, որ ավելի զարհուրելի լինի մարդը։ Զենքերի այնպիսի շարաչ բարձրացավ, որ կարծես փայտահատների ամբոխը կտրում է լեռնային անտառների ծառերը։ Իսկ Սարպեդոնի դիակն ընկած էր փոշեթաթավ ու արյունահեղ և բազում նետերով խոցված։ Զևսը աչքը չէր կտրում ռազմադաշտից, նա միտք էր անում, թե Պատրոկլեսին որդու դիակի մոտ կործանի, թե թույլ տա, որ նա մեծ սխրանքներ գործի, տրոյացիներին մինչև պարիսպները կշի։ Զևսը վճռեց երկարացնել Պատրոկլեսի կյանքը, նա երկյուղով լցրեց Հեկտորի սիրտը, առաջինը նա փախուստի դիմեց, իսկ նրան հետևեցին մյուս ռազմիկները ևս։ Հույները պոկեցին Սարպեդոնի զրահները, իսկ Պատրոկլեսը հրամայեց նավերի մոտ տանել դրանք։ Այդ ժամանակ իր մոտ կանչեց Ապոլոնին շանթարցակ Զևսը, պատվիրեց վերցնել Սարպեդոնի դին, մաքրել փոշուց և արյունից, օծել անուշաբույր յուղերով և շքեղ զգեստներ հագցնել։ Այնուհետև քուն և մահ եղբայրներ աստվածները պիտի Սարպեդոնի մարմինը լիկիա տանեին, որպեսի եղբայրներն ու ընկերները պատվով ու մեծարանքով հողին հանձնեին Սարպեդոնի մարմինը։ Ի կատար ածեց Զևսի պատվերը Ապոլոնը։ Այդ ժամանակ Պատրոկլեսը դեպի քաղաքի պարիսպներն էր քշում տրոյացիներին։ Նա դեպի իր կործանումն էր սլանում։ Շատ հերոսներ սպանեց նա, Տրոյան էլ կգրավեր նա, եթե Ապոլոնը, կատարելով Զևսի հրամանը, չկանգներ Տրոյայի բարձրաբերձ աշտարակի վրա։ Երեք անգամ պարիսպի վրա ելավ Պատրոկլեսը, երեք անգամն էլ Ապոլոնը ետ մղեց նրան։ Երբ չորրորդ անգամ պարսպի վրա նետվեց Պատրոկլեսը, ահեղազոր ձայնով գոչեց Ապոլոնը. Ետ քաշվիր պարսպից, քաջդ Պատրոկլես, ոչ թե քեզ, այլ Աքիլեսին է վիճակված կործանել մեծ Տրոյա։ Ետ քաշվեց Պատրոկլեսը, չհանդգնեց նա զայրացնել իր ոսկե ձույլ ու հեռահար նետերով խոցող Ապոլոն Աստծուն։ Սկեյան դարպասների մոտ միայն Հեկտորը կանգնեցրեց իր նժույգները։ Երկընտրանքի մեջ էր նա, չգիտեր հարցակվել Պատրոկլեսի վրա, թե հրաման տալ բոլորին ապաստանել Տրոյայի պարիսպների ներսում։ Այդ ժամանակ Հեկաբեի եղբոր կերպարանքով նրան մոտեցավ Ապոլոնը և խորհուրդ տվեց Պատրոկլեսի վրա հարցակվել բաց դաշտում։ Լսեց այդ խորհուրդը Հեկտորը և իր կառավարար Գեբրիոնին հրամայեց շուռ տալ ձիերի գլուխները։
երբ Պատրոկլեսը տեսավ Հեկտորին երկամվի վրա, ինքը ցած թռավ։ Աջ ձեռքով մի հսկայական քար հափշտակեց, իսկ ձախ ձեռքում նիզակը ճոճելով սպասեց նրա մոտենալ։ Երբ արդեն մոտիկ էր Հեկտորը, նետեց Պատրոկլեսը քարը, հարվածեց կառավար Կեբրիոնի գլխին։ Ծովը նետվող ջրասույզի նման տապալվեց երկամվից Կեբրիոնը։ Պատրոկլեսը ծաղրելով նրան բացականչեց. «Որքան շուտ սուզվեց Կեբրիոնը»։ Ծովում որ լիներ, նա կսուզվեր նավից և շատ ուստրեներ կհավաքեր։ Ես տեսնում եմ, որ տրացների մեջ էլ ջրասույզներ կան»։ Այսպես գոչեց Պատրոկլեսն ու նետվեց դեպի Կեբրիոնի մարմինը։ Ցած թռավ Հեկտորը երկամվից և մենամարտի բռնկվեց Պատրոկլեսի հետ, իր կառավարի մարմնի համար։ Նորից արյունահեղ ջարդ սկսվեց Կեբրիոնի մարմնի շուրջը։ Հույներն ու տրոացիներն այնպես էին բախվում իրար, ինչպես արևելյան և հարավային քամիները, Էվրոսն ու Նոտոսն են բախվում անտառապատ հովտում։ Ճկվում են ծառերն այդ պահին, ճյուղերն իրար տալով, չորս բոլորը հնչում են ջարդվող կաղնիների, սոճիների և եղևնիների ճրթոցը։ Երկար կրվում էին տրոացիներն ու հույները, արևն արդեն դեպի արևմուտք էր թեքվում։ Երեք անգամ տրոացիների վրա հարձակվեց Պատրոկլեսը, երեք անգամն էլ իննական հերոս խոցեց նա իր նիզակով, իսկ երբ չորրորդ անգամ խոյացավ տրոացիների վրա, նրա դեմ ելավ խավարով պատած Ապոլոն։ Նա կանգնեց Պատրոկլեսի հետևի կողմից և հարվածեց նրա թիկունքին և ուսերին։ Մտնեցին Պատրոկլեսի աչքերը։ Պոկեց սաղավարտը Պատրոկլեսի գլխից Ապոլոնը, որ մի ժամանակ մեծազոր Պելևսի գլխին է շողում, և գլորվեց սաղավարտը գետնի վրա։ Ջարդվեց նիզակը Պատրոկլեսի ձեռքում և գետին ընկավ նրա ծանր վահան։ Արձակեց Ապոլոնը Պատրոկլեսի զրահները և նա անուշ ու անզեն կանգնեց տրոացիների առաջ։ Բայց անզեն Պատրոկլեսի վրա էլ չէր հանդգնում դիմացից հարձակվել Էվփորբոսը։ Նա թիկունքից խոցեց նրան նիզակով և թաքնվեց տրոացիների ամբողջի մեջ։ Գործանումից խույս տալու համար Պատրոկլեսը նահանջեց դեպի հույների շարքերը։ Նման այն առյուծին, որ ջուր խմելու համար խեղդում է վայրի վարազին, սակավաջուր արվիապին, այդպես սպանեց Հեկտորը Պատրոկլեսին։ Ցնցած Պրիամոսի որդին, նա սպանել էր ընկերոջ Նաքիլեսի, որ սպառնում էր կործանել Տրոյան։ Գետին տապալվեց Պատրոկլեսը և մեռնելիս ասաց. «Հիմա դու կարող ես պարծենալ քո հաղթանակով, Հեկտոր, Զևսի և Ապոլոնի օգնությամբ հաղթանակ տարար դու. Ասվածները հաղթեցին ինձ, նրանք ինձ զրկեցին զենք ու զրահից. Աստվածների համար հեշտ բան է դա, բայց եթե 20 քեզ նման էլ հարձակվեր ինձ վրա, ես ձեզ բոլորիդ կսպանեի իմ նիզակով. Ինձ կործանեցին Ապոլոն աստվածն ու Էվփորբոսը, իսկ դու ինձ խոցողներից երրորդն ես. Հիշիր մշտապես, թե ինչ կասեմ քեզ.
Դու երկար չես ապրի եւ մոտիկ, շատ մոտիկ է կանգնած մահը քեզանից։ Անողոք ճակատագիրը քեզ մահ է կանխատեսել Աքիլեսի ձեռքով։ Այսպես ասաց եւ մեռավ Պատրոկլեսը։ Նրա հոգին հանդարտորեն թռավ դժնի Հադեսի թագավորությունը, ողփալով, որ լքել է մի երիտասարդ ուշքու մարմին։ Արդեն մեռած Պատրոկլեսին այսպես գոչեց Հեկտորը. «Ինչու ես ինձ մահ գուշակում, Պատրոկլես? Ով գիտե, գուցե թե իմ նիզակով խոցված Աքիլեսն ավելի շուտ հրաժեշտ կտա կյանքին»։ Դուրս քաշեց Հեկտորն իր նիզակը Պատրոկլեսի մարմնից և հարձակվեց Ավտոմեդոնի վրա, կամենալով տիրել Աքիլեսի նժույգներին։